Կներեք, դուք կաշկանդված եք Ռուսաստանի իշխանություններին քննադատելու հարցում։ Իսկ դու ինչ քեզ չէ, Ռուսաստանի իշխանություններին անտեղի քննադատելու հարցում ես ոչ թե կաշկանդված եմ, ես բարոյական իրավունք չունեմ անտեղի քննադատեմ մարդկանց։ Չէ, դե որ ՀԱՊԿ-ը իր պարտականությունները չի կատարում, դա անտեղի քննադատություն է։ Եթե ՀԱՊԿ-ը իր պարտականությունները չի կատարում, ինչ անեմ, քֆուր մի հատ տամ ՀԱՊԿ-ին, դուրդ կգա, որ կզգաս ես կաշկանդված չեմ։ Իհարկե ես հարցեր ունեմ ՀԱՊԿ-ին։ Իհարկե ես հարցեր ունեմ բոլոր այդ պրոցեսներին, որը բերեցին մեր ազգի խայտառակությանը։ Բայց քանի որ ես իշխանություն չեմ եղել, ես չգիտեմ ինչ պայմանավորվածությունների սահմաններում, հիմա միգուցե Փաշինյանը չի էլ դիմել ՀԱՊԿ-ին, ես նստեմ բացատրեմ, թե ՀԱՊԿ-ը խի գործունեություն չի ծավալել։ Հենց ունեցանք իշխանություն, բոլոր հարցերի պատասխանը դուք կունենաք, բայց այսօր եղունգից նայեմ, ով ինչ է արել այդ պայմաններում, ես որպես հայ իմ պարտականությունները, իմ պարտքը իմ հայրենիքին շատ ազնիվ, ասում եմ, ամենամեծ ձևով արել եմ, որի մասին չեմ կարող խոսել։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։